Ժամանակի անկաշառ գնահատմամբ Հայաստանյան գյուղաշխարհի բարեկամներից են միջազգային բարեգործական Հեյֆեր Հայաստան և Ֆուլլեր տնաշինական կազմակերպությունները, որոնք կարևոր գյուղացուն մշտապես նեցուկ են եղել, օգնելով թե նյութապես և թե բարոյապես։ Տարիների ընթացքում հազարավոր շահառուների են տուն կառուցել, ընտանի կենդանիներ նվիրել, ֆինանսավորել գյուղերում մեքենաստարգավորումների ձեռքբերմանը և ենթակառուցվածքների ստեղծմանը։ 2013 թվականից Հեյֆերն ու Ֆուլլերը համատեղ իրականացնում են արդի ծրագիրը, որը ֆինանսավորում է Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալությունը։ Ծրագրի նպատակն է Հայաստանի Սյունիքի, Վայոց ձորի և Լոռու մարզերի գյուղական համայնքներում խթանել զբաղվածությունը տնտեսական զարգացման խոչընդոտները վերածնելու ճանապարհով։ Արդին աջակցում է գյուղատնտեսության 3 հիմնական ուղղություններում՝ կատի վերամշակում, մրգերի վերամշակում և գյուղական տուրիզմ։ 2014 թվականի Հայաստանի Հանրապետության վիճառության տվյալների համաձայն երկրում զբաղվածության մակարդակը կազմել է ընդամենը 53.2%, որի 40%-ը ապահովել է գյուղատնտեսության ոլորտը։ Այս առումով շատ կարևորում ենք գյուղատնտեսության ոլորտում տնտեսական ակտիվության խթանումը երկրի զբաղվածության աճ ապահովելու համար։ Ծրագիրը տրամադրում է շոշափելի նյութական ներդրումներ և զարգացնում է համայնքների կարողությունը համապատասխան ուսուցումների և մասնագիտական խորհրդատվությունների միջոցով։ Հատուկ ուշադրություն է դարձնելու շրջակա միջավայրի վրա։ Հայաստանյան հատկապես հեռավոր գյուղերը թեև բնական պաշարներ ու հարստություններ քիչ ունեն, սակայն բնաշխարհի գեղեցկությամբ, էկոլոգիապես մաքուր մրգերով ու բանջարեղենով, հյուրասիրությամբ, ազգային եզակի նկարագրով ու մշակույթով անշուշտ դառնալու են տուրիզմի հյուրընկալ հանգրվան։ 8 տարի է գործում է իմ հյուրատունը, ես ունեի որոշակի խնդիրներ, արդի ծրագիրը ինձ հնարավորություն տվեց ավելի ընդլայնելու իմ հյուրատան ընթացքը, շատ շնորհակալ եմ։ Եկել ենք Արիմա հյուրատունում ենք մնում, ուզում ենք ստենց նման հյուրատուններ շատ բացվեն դսեղում, որ մարդիկ գան և ստեղ որպես տուրիստ տեսնեն գյուղը և կարողանան մի քիչ շփվել հայոց պատմության հետ և տեղացիների հետ։ Համայնք գալիս են տարեկան 15-ից 20 հազար զբոսաշրջիկներ, քանի որ համայնքը ամբողջ այդ իր պատմամշակութային արժեքներով առաջին հերթին Թումանյանի թանգարանով հայտնի ամբողջ աշխարհին։ Նկատելով այդ տուրիզմի զարգացման տենդենցը, մտածեցին, որ կարելի է բիզնես, անձնական բիզնես սկսել և զարգացնել այս ուղղությամբ։ Իդե բարդի ծրագրի ֆինանսական զորակցությունը շղթայական կապով դառնում է նաև բարոյահոգեբանական։ Փոքր կամ միջին բիզնեսում կես ճանապարհին դժվարության դեմ կանգնած գործարարի համար անչափ կարևոր է, որ ինքը մենակ չզգա իրեն։ Գյուղում մեծամասամբ ապրոստի հիմնական միջոցը անասնապահությունն է, կաթը արտադրվում, բայց սանիտարահիգենիկ մթերման և պահեստավորման բացակայության պատճառով այն չի դառնում վաճառքի ապրանք, բիզնես։ Այդ առումով լուրջ զորակցություն է արդի ծրագրով կատնապրանկային սարքավորումների տեղադրումը գյուղերում։ Այս կաթի ավագանգետի կառուցումով բնակչությունը հնարավորություն ունենա զարգացնելու անասնապահությունը։ Քիչ քանակությամբ անասնագլխավոր խանալու ունենալով բնակիչները այս պարագայում, կաթի ավագանգետի պարագայում հնարավորություն ունենան իրենց կաթը կատնամթերքը իրացնելու շուկա դուրս գալու։ Արդի ծրագրի արժեշտայի երրորդ կարևոր բաղադրիչը մրգերի վերամշակումն է և դրանց անհրաժեշտ ենթակառուցվածքների ստեղծումը։ Շատ արդյունավետ ծրագիր է։ Մենք արդեն 2.5 տարի շուրջ համագործակցում ենք ու արդյունքը նկատելի է։ Արդի ծրագրի շնորհիվ արդեն կարողացանք այդ տարածքները ողոքելի դարձնենք։ Արդի ծրագրով հիմա հիմքերը դրվել է, այս տարի շինարարությունը կսկսվի, մրգի սառնարանային տնտեսություն ենք ուզում ձևավորենք։ Մենք արդեն սկսել ենք նոր այգիների տնկման աշխատանքները, արդի ծրագրի հետ կապված մի մեծ նվեր էր մեզ, նպաստում է այգեգործությունը համայնքում զարգացնելու համար։ Ծրագրի շնորհիվ գյուղաշխարհում սեփական գործով զբաղվողները հոգեբանորեն բեռնաթափվում են հնացած առանձին կարծրատիպերից, ուսուցանում են բիզնեսաբարման արդիական գիտելիքներ ու հմտություններ։ Քանի գյուղ կա, ոչ մեկը չունեն ջերմոց, մենք իրենց կօգնենք սացիլներով։ Ես շատ գոհ եմ արդի կազմակերպությունից, որ ստեղծել եք այսպիսի բան, որ մարդիկ կարողանան աշխատեն, իրենց ընտանիքը պահեն նորմալ վիճակում։ Արդի ծրագիրների արժեշտաներով Հայաստանյան գյուղում այսօր այն զարգերակներից է, որը կենարար թթվածնի պես զորացնում է գյուղաշխարհը։